Հանդումանյան, տեսեք այդ հաշվարկը ոնց է իրականացվել, ինչի որոշում կայացվեց ի վերջո, ոչ թե ինդիվիդուալ կալորիականության հաշվարկ հաշվիչ ձևաչափով կոմունալ վճարները հավաքագրել, այլ միջինացված տարիֆի մեջ դնելը, որովհետև այսօրվա տատանումը հաշվարկները ցույց են տալիս, որ շատ ավելի ձեռնտու է միջինացնել և սփռել սակագնի մեջ, քան դնել հաշվիչի փոփոխման խնդիր, որը էլի պետք է դրա ճնշումն էլ պետք է մտներ սակագնի մեջ, այսինքն այսօր մի իրավիճակ ունենք, որ ավելի լավ է միջինացված ինքը մտնի սակագնի մեջ, քան հաշվիչի խնդիր դնենք, բայց ձեր ասածը չենք բացառելու, որովհետև եթե տատանումները կալորիականության այնպիսին լինեն, որոնք ցույց տան, որ ավելի լավ է ներդրում անել ու այդ ներդրումը ճանաչել տարիֆի մեջ և փոխել հաշվիչները, չի բացառվում, որ նման օրակարգ բացվի և քննարկվի, և մենք գանք այն եվրոպական ստանդարտի գազի սպառման և վճարման ձևաչափի։ Բայց եթե կարելի է, պարոն վարչապետ, մի ամփոփում էլ անեմ, որովհետև ֆրագմենտները քննարկեցինք։ Ի վերջո մենք կարող ենք արձանագրել հետևյալը. Մարտի 1-ի կայացված որոշման վերջի որոշումը, որը վերաբերում էր սակագներին, արդյունքում մենք շուրջ 100,000 ընտանիքներ, մեր հայրենակիցներ, որևէ սակագնային փոփոխություն չեն ունենալու թե ջրի, թե հոսանքի և թե գազի մասով, անկախ թե էներգակիրների գնի ռեկորդային աճից, և թե արտաժույթի, և թե որևէ այլ հանգամանքներից, այսինքն կարող ենք ասել, որ 22 թվականին անապահով խավը շուրջ 100,000 ընտանիքներ սակագնային որևէ փոփոխություն չեն զգալ, իսկ սահմանամերձերի մասով կա զեղչային բյուջետավորված միջոցառում և տարբեր սակագներով միջինում 50% զեղչված է լինելու սակագինը։ Շատ լավ, այդ ավելի